Ժամանակին կանացի հագնվող և ավելի շատ շորիքներ նախընտրող մոդել Աննա Գրիգորյանը հիմա տեղ է տալիս ավելի տղայական ոճին՝ տաբատներ, հուդիներ, լայն մայկաներ, գլխարկ և երբեմն էլ չհարդարված վարձեր։ Այս տեսն ամբողջացնում է մոդելի տաճվածքները, որոնք մի քանիսն են։ Դժվար է ասել, թե ում նայելուց է ոգեշնչվել Աննան, բայց ակնհայտ է, որ մոդելն ավելի ոգեշնչվում է տղայական ոճերից և նա հետևում է տղաների նորաձևությանը։ Նա երբեմն համադրում է համադրելին, և եթե նրան վատահաբար փողոցում տեսնեք, գուցե չճանաչեք այն Աննային, ով ամսագրերի շապիկներին էր։ Հետաքրքիր է, որ ոճի հետ փոխվել է Աննայի ապրելակերպը, քայլվածքը, հիմա նրան ավելի շատ կարելի է տեսնել ինչ-որ փաբերում ժամանակ անցկացնելիս, և կար ժամանակ, որ նա բավականին խիտ հոնքեր ուներ և կարճ մազեր, ինչի համար միշտ քննադատության էր արժանանում։